Եկի մեջա եթերում։ Ավելի քսի։ Հերոստախաղը։ Այսօր բացանդուր մեր տարեդարձն է հաղորդման գանձերի քսի։ Ձեր ծափարությունները չեմ լսում։ Լայնայք մեր Ալեքսանդր Գրիգորյանի ծննդյան օրն է։ Եվ մենք որոշեցինք երկու ծնունդ այսպես միան խառնել, կպցնել իրար և ինչ անել, տարեկաց է այսօր, տարեկաց է այսօր, տարեկաց է այսօր, տարեկաց է այսօր. Սիրելի Սաշա, մոտեցավ ամենա գեղեցիկ պահ այս հաղորդման, ես պետպես է մտածում, չի դես ինչի, ճիշտ է մտածում երբ, հիմա մտածում ես միատ երազանք, հիշում ես, որ ես պչեցի, հիմա դու մտածում ես միատ երազանք և պչում ես, բայց որ մենք էլ տեղինենք, էլ իդ երազանքի մեջ, կլինի? Ոսման, կլինի, բայց կալի ես ողջուն եմ գոնե։ Չէ, կպչես նոր։ Լավ, իսկ երազանքս բարձրաձայն ասեմ, թե մտքում։ Մտքում ասեմ։ Գնացինք, մեկ, երկու, երեք! Ողջույն, սիրելի հեռուստադիտող, Եկիր մեդիայի եթերում Գանձերի քսին հեռուստախաղն է։ Այսօր և ինչպես միշտ ձեզ համար այս խաղը կվարեմ Բոցման Լոցման Մաշան և Նահապետ Սաշա։ Շնորհակալություն Բոցման, շնորհակալություն սիրելի ծովահեններ, շնորհակալություն սիրելի մեր մասնակիցներ այս հիասքանչ անակնկալի համար, բայց նաև եկեք չմոռանանք Բոցման, որ այսօր նաև լրանում է մեկ տարեկան, նաև դառնում է մեկ տարեկան գանձերի քսի հեռուստախաղը, եւս մեկ անգամ ծափահարություններով շնորհավոր ենք գանձերի քսի հեռուստախաղի եւ իհարկե ցանկանան գանձերի քսի հեռուստախաղի և իհարկե ողջ անձնակազմին ցանկանանք ինչ բարի եթե ծափահարություններ։ Մենք ներկայացնելու ենք Շևչենկոյի անվան տիպ 42 միջնակարգ դպրոցը և մեր թիմի անդամներն են Ավագյան Արմենը, Շահինյան Համլետը և Գրիգորյան Նարսիկը։ Դուք նավապետն եք և ձեր անունն է Խաչիկ Գաբրելյան։ Ինչպես է կոչվում թիմը? Շևչենկո։ Շևչենկո, ողջունում եք Շևչենկո թիմի անձնակազմին։ Շևչենկո թիմին։ Սիրով ծափահարում ենք Շևչենկո դպրոցի նավի անձնակազմին։ Եվ ծանոթանում նաև մյուս նավի անձնակազմի հետ։ Բարև երիտասարդուհի։ Բարև ձեզ, մենք ներկայացնում ենք Վիկտոր Համբարձումյանի անվան թիվ 12 դպրոցը։ Ես Վարդանյան Արևիկն եմ, բազե թիմի նավապետը։ Ռուկասյան Դավիթ, Քլյան Լաուրա և Հովանիսյան Վարդիթեր։ Շատ լավ է, ողջունում ենք բազե թիմը։ Սիրելի հեռուստադիտող, ձեզ պարզ եղա, որ մեզ մոտ այսօրվա խաղին մասնակցում են երկու դպրոցի ներկայացուցիչներ։ Եվ այսպես, եւս մեկ անգամ կրկնեմ, մեզ մոտ մասնակցում են Շևչենկոյի անվան թիվ 42 դպրոցի աշակերտները և իհարկե Վիկտոր Համբարձումյանի անվան թիվ 12 դպրոցի։ Ինչ է սա իրենից ներկայացնում։ Սա իրենից ներկայացնում է Բոցման Մաշա, որ մեր խաղում տեղի են ունեցել փոփոխություններ։ Ինչպիսի։ Ինչպիսի փոփոխություններ։ Ասեմ։ Ասեք։ Ուրեմն մեր խաղում մասնակցելու են ընդամենը, սիրելի հեռուստադիտող, ուշադիր, մասնակցելու են ընդամենը 24 դպրոց։ Եվ յուրաքանչյուր խաղի ժամանակ այն նավի անձնակազմը, ով որ առաջինը կհասնի գանձերի կղզի, նա իրավունք կստանա մասնակցել հաջորդ փուլին։ Հա։ Պարզ է։ Ահա։ Լավ փոփոխություններ ասել։ Եվ այսպես, իսկ այն նավի անձնակազմը, ում մոտ որ ավելի շատ դրոշակ կա, նրանց սպասում է անակնկալ։ Իսկ անակնկալի մասին կիմանանք մենք հաղորդման վերջում։ Դե ինչ, կարող ենք սկսել խաղը։ Գնացի։ Իրոպե, բայց ոնց կարող ենք սկսել, եթե դու նավակները չես դրել սկզբնակետում։ Ես ուրախ եմ, որ ամենից ավելի Բոցմանին։ Ահա, նավակները տեղադրված են սկզբնակետում, ծափահարությունները ես չեմ լսում, ես կանգնած եմ ղեկի մոտ և
Իհարկե ասում եմ, որ մենք կարող ենք սկսել այսօրվա մեր խաղը։ Որ մայր ցամաքի վրա են գտնվում Վիկտորիա, Չադ և Տանգանիկա լճերը։ Ա. Աֆրիկա։ Բ. Ավստրալիա։ Գ. Հարավային Ամերիկա։ 15 վայրկյան ժամանակ։ 15 վայրկյան ժամանակ։ Խնդրեմ, մտածեք։ Թող մտածեն։ Սիրելի հեռուստադիտող, մինչ բազեն ավի անձնակազմը այժմ մտածում է, ես ցանկություն ունեմ ձեզ հիշեցնելու, որ դուք կարող եք ձեր նամակները ուղարկել մեզ էլեկտրոնային հասցեով, որը հետևյալն է. ganzer@yerkirmedia.am Մենք սիրով սպասում ենք ձեր նամակներին. ganzer@yerkirmedia.am Միրոպե, յուրիտասարդուհի, ասեք. Տարբերակ Ա, Աֆրիկա. Դե իհարկե այո, ծավալ։ Չորս, հաշվում ենք։ 6 2 3 4 Որ ժամանակակից հայ տառերից չկար Մեսրոպ Մաշտոցի ստեղծած այբուբենում։ Ա. Կ. Վ. Բ. Օ. Ֆ. Գ. Տ. Ց. 15 վայրկյան ժամանակ։ Անջին դուսավին կոնջու։ Չէ, պետք չէ չիներեն խոսել, պետք է հայերեն ընդհանրապես խոսել եւ հիշեցնել, որ այսօր Երկիր մեդիայի եթերով հերարձակվող Գանձերի կղզի հերուստախաղը, հերուստահաղորդումը ինչ դարձել է 1 տարեկան, ծափահարություններ։ Ես սիրելի հերուստադիտող, ժամանակը սպառված է, մենք լսում ենք ձեր տարբերակը։ Երիտասարդ Օֆը։ Դե իհարկե այո, ծափահարում ենք։ Խնդրեմ, հերուստա։ Խնդրեմ, խառնում ենք։ 5 հաշվում ենք։ 1 2 3 4 5 Շատ լավ է, քանի որ բազեն ավի անձնակազմը կարողացավ հաղթահարել ծովահենների առաջի կղզի։ Բայց ասեմ, որ բազեն ավի անձնակազմը հաղթահարելով ծովահենների կղզի գտնվում է մի կղզու վրա, որը կոչվում է Չգիտեմ, իբբայ։ Ի՞նչ մոտ են ընկել։ Կոչվում է, ես ինչ եմ ասում, մնջախաղի կղզի։ Լավ է, գնացի։ Ա, պատտվեք, խնդրեմ։ Հիմա արդեն ամեն ինչ, նորմալ է, դու պատրաստ ես, մենք էլ նայում ենք։ Գնացի, խնդրեմ։ Բավականին հետաքրքիր մնջախաղը, ես նույնիսկ ինքս չեմ կարող այսպես։ Որտե՞ղ ես ուստամուր, եթե քան շնորհք չունեմ իրեն։ Ժամանակը սպառված է եւ մենք լսում ենք ձեր պատասխանը։ Բա։ Ինչ։ Բա։ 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 Եվ ոչ ինչ չնա։ Չէ։ Բա։ Չէ։ Բա։ Չէ։ Փոշեք ունես։ Փոշեք ու ընդհանրապես։ Եվ ոչ ինչ են անում։ Լավ էլ ցույց է տալու ոչ ինչ։ Հասուն բահով է։ Պարտվեցի այս մնջախաղի կղզում, ուստի ստիպացեք բաց թողնել մեկ քայլ։ Նետեցինք, նետեցինք, 6 Հաշվում ենք, 1 2 3 4 5 6 Ո՞րն է Պորտուգալիայի մայրաքաղաքը։ Ա. Լոնդոն։ Բ. Ժնև։ Գ. Լիսաբոն։ Ո՞վ է պատասխանում։ Գիտասարդ, չեք ուզում։ Գ. Լիսաբոն։ Դե իհարկե այո։ Բրավո։ Իհարկե այո։ Պորտուգալիայի մայրաքաղաքը դա Լիսաբոնն է։ Նետեցինք 1 2 3 4 5 6 Ահա, շատ լավ է։ Եվ ասեմ, որ Շևչենկոն ավի անձնակազմը գտնվում է մնջախաղի կղզում։ Ուրա։ Ես վերադառնում եմ
Դու պատրաստ ես? Ձեր անունը ինչպես է? Արուսին ուտեմ։ Շադրություն։ Прислал ей кто-то сыра, грамм думается 200, а может быть и 300, а может полкило. На еле она взлетела. Шляв, шляв, шляв. Дупунек жаманяк, дупунек жаманяк, мотацек, дупунек жаманяк, мотацек. И смейтесь, мерси, я лихер усфадитови. Եվս մեկ անգամ կհիշեցնեմ, որ դուք ձեր նամակները կարող եք ուղարկել մեզ Գանձեր Շնիկ Երկիր Media.am էլեկտրոնային հասցեով։ Եվ մենք անպայման խոստանում եմ ձեզ, որ հաջորդ խաղից անպայման կնշենք ձեր անունները և ովքեր որ գրել են մեզ այդ նամակները։ Շնորհակալություն, ձեր ժամանակը սպառված է, բոսման։ Այ կներեք։ Կտրեմ։ Կարուներ։ Մեր պատասխանն է սկյուր, սկյուրեք։ Ահ, ոչ, ոչ, մկնիկ, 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 այնպես որ պետք չէ ուսահացնել, դուք բաց եք թողնում մեկ քայլ, գրավելով ձեր տեղը, բաց եք խնդրեմ։ Խառնում ենք։ Մեկ, երկու, չորս, շատ լավ է, քանի քարից է քանդակված Գեղարդի վանքը, Ա. Մեկ. Բ. Չորս. Գ. Իննը. 15 վայրկյան ժամանակ, քանի քարից է քանդակված Գեղարդի վանքը, Մեկ, չորս, իննը. 15 վայրկյան ժամանակ, խնդրեմ մտացում ենք, ներվություն, դուք պատրասեք, մինչ պատասխանելի ես խնդրում եմ մեկ հարցիս պատասխանեք, բոցման մոտեցեք, դուք երբևից է Գեղարդում եղել եք? Այո։ Այո, և ձեզ դուր է եկել։ Այո։ Եվ ձեր կարծիքով քանի կտորից է քանդակված, խնդրեմ, բոցման։ Պատասխան Ա, մեկ։ Դե հարկյանոց, ես երազանք պահեցի, մոմերը պչեցի։ Աստը տավաս արդիներ։ Չէ, բոցման, հիմա նրան գտնվում են մի կղզու վրա։ Իմ։ Որը կոչվում է երաշտական կղզի։ Իմ ամենա սիրած կղզին։ Այսինքն, սիրելի մեր մասնակիցներ, հնչելու է երաշտություն, դասական երաշտություն, և դուք պետք է կրահեք, թե ում ստեղծագործությունն է դա։ Դու պատրաստ ես, Դավիթ։ Այո, դե այժմ ես խնդրում եմ երաժշտություն։ Դուք ունեք պատասխան։ Դուք ունեք պատասխան։ Եդ դեց մոտը դում է դեց։ Արնոմ բապատյանյան։ Չիշտ էր։ Ես կարող եմ ուրախացնել Շևչենկոյի նավի անձնակազմին։ Բոցման, վերադարձրեք մեզ մեր զառը։ Խնդրեմ, մի քիչ խմեցինք, հետ բերեցինք։ Խնդրեմ, խառնում ենք։ Խառնեք դեթե։ Զառը չկա։ Ոչ չկա։ Բոցման։ Բայ, ձերքից մեջ է նավապետ։ Խառնեք, Արմեն, խնդրեմ։ Երկու, հաշվում ենք, մեկ, երկու, Շևչենկո նավի անձնակազմը նույնպես գտնվում է երաշտական կղզու վրա։ Շատ լավ։ Այժմ կհնչի երաշտություն ես, նրանք պետք է կռահեն, թե ում ստեղծագործությունն է դա, իսկ մեր եթերում երաշտություն։ Les parois de ma vie sont lisses, je m'y accroche, mais je glisse lentement vers ma destinée.
courir les mers. Tandis que le monde me juge. Mai am o felicitări, Anne! Eu cântumem Padas Hanek. Mai, cânăric. Șarna Zavolă. De Hankeo, Zavolă! Ciors! Me! Ով ցույց տվեց Գրիգոր Լուսավորչին առաջին հայ եկեղեցի կառուցելու տեղը? Ա. Հիսուս Քրիստոս. Բ. Մեսրոպ Մաշտոց. Եվ վերջապես Գ. Տրթակ Թագավոր. 15 վայրկյան ժամանակ. 15 վայրկյան ժամանակ. Հիսուս Քրիստոս. Հիսուս Քրիստոս. Իսկ ինչպես է կարծում Շևչենկո նավի անձնակազմը? Բայց ինչպես է կարծում? Ես կարծում եմ, որ ես ցույց տվեցի։ Տրթատը։ Ճիշտ պատասխանը դա տարբերակ Ան է, այսինքն։ Չորս, մեկ, երկու, երեք, չորս։ Ձեզ խաղի կանոնները պարզ։ Մեկ, երկու, երկ, գրած սոխակը դա գրել է Անդերսոնը։ Մեկ, մեկ, երկնային մարմինների և նրանց շարժումների ուսումնասիրությամբ զբաղվում է Ա. Աստղագիտությունը, Բ. Աշխարհագրությունը, Գ. Կենսաբանությունը։ 15 վայրկյան ժամանակ։ Ժամանակը գնաց։ Ժամանակը գնում է, ժամանակը չի։ Դուք ունեք պատասխան։ Դուք ունեք պատասխան։ Մենք շատ ուրախ ենք, գիտեք, որ դուք ունեք պատասխան։ Նրանք ունեն պատասխան, ժամանակի չի։ Շատ հետաքրքիր է։ Աստղագիտությունը։ Ինչպես։ Աստղագիտությունը։ Իսկ կարող եք ավելի պարզաբանել։ Պարզաբանեք, խնդրում եմ։ Աստղագիտությունը ուսումնասիրում է երկնային մոլորակները եւ աստղը։ Երկնային մարմինները եւ նրանց շարժումները։ Եվ ձեր դպրոցը ում անվանում է։ Վիկտոր Համբարձումյանի անվան։ Ինչ։ Աստղագետ է։ Դե հայկերը։ Մեկ, երկու, բայց ուր, չէ որ դուք առաջինն եք ասել, գանձ եք ասել։ Առաջինը Գանձերի կղզի հասել է Բազենավի անձնակազմը, որը ներկայացնում է Վիկտոր Համբարձումյանի անվան թիվ 12 դպրոցը, և նա իրավունք է ստանում մասնակցելու մեր հաջորդ փուլին։ Շևչենկո նավի անձնակազմը։ Ես գնաց։ Լռություն։ Հաշում ենք բոլորս միասին։ 1 2 3 4 Ահա։ Այժմ Բազենավի անձնակազմը։ 1 2 3 4 Բայց եկեք չմոռանանք նաև, որ այսօր մեզ մոտ մեր մեկամյակին նվիրված այս հիասքանչ խաղին նաև մասնակցում էին Շևչենկոյի անվան թիվ 42 դպրոցի սաները, որոնք ներկայացնում էին Շևչենկո նավի անձնակազմը։ Սիրելի մեր մասնակիցներ, այսօր ձեզ է ողջունելու Շմակի երգչախումբի մեն երգչուհի Միրա Համբարձումյանը, ձեր ծափահարությունները։ Տերվաղը ռոբոտը նոր է մասնացել, տեսնես ինձ այսօրը ինչ է պատրաստել, ես մի աղջնակ եմ ֆրաճարաճճի, ու արտասովոր բաներ է միշտ անում, ու զարմացնում մարդկանց, տեսնի եմ դրել գլխինի մի հասկով, հիմա իշնելու եմ բակայց հագուստով, դու բակերաստում ես ինչ կասեն մարդիկ, սա ինչ երեխայ եմ, իսերան տեսեք, թե ինչ անգար
է, այն որ մարդիկ իսկույն նկատում է, եւ ինձ վրա նրան ձերանում է, եւ ինձ ասում են անդասիրակ է, չեն հասկանում, որ ես տարբերվում եմ շատ շատ էրից։ Հորդադյաշորդում եմ բարձր երկելով, լա-լա-լա-լա, ու նկարում եմ պատին բարգույները, հաճաբարձանով ծարերը մեր բակի սիրում եմ ես, գիտես, եմ ընկերներն են ինձ միշտ նախատում, հետո ենց իրենք են նույն բաներն անում, ինձ պետ վազգուզում են ջրերի միջով, թաք ու նկարում են պատերին բարգույներով, ինձ պետ գիտես, հերուստադիտող, շնորհակալություն այս հիասքանչ անակնկալի համար և սպասեք բազմաթիվ անակնկալներ մեր կողմից։ Իսկ ինձ մնում է պարզապես ասել, եղեք առողջ և սովորեք գերազանց, եթերում գանձերի կրսի հերուստախաղներ։